Այս անգամ գիտեք, որ Փաշինյանն էլ է լինելու այստեղ։ Հա, դրա համար են այդքան լցված, հա։ Չգիտեիք, Չէ։ Իսկ իր հետ պատրաստվում եք մնալ մինչև վերջ, մասնակցել պատերազմին։ Չէ, երևի շուտ գնամ, ես վիճակի Իսկ ինչ որ բան ունեք ընդհանրապես իրեն ասելու, որ օրինակ առիթ լինի, ձեր կողքով ասեն, դուք ասեք։ Խի չեմ ասել։ Ինչ կուզենաք իրեն ասել։ Ու կուզեմ ասեմ, որ թոշակը ինչ արավ։ Լիշնի մեզի չարչարանք, մի կոպեկ չենք տեսնում։ Հեսա եկեղեցի եմ գալում, ձեռս փող չկա։ Բա։ Այսինքն դուք ասեք թոշակները բարձրացնել։ Էդ ինչ բարձրանալ է։ Ընկի խանութները, որ մեր 2 կոպեկ ավելանա։ Ո՞ւմ ա պետք։ Բայց իրենց պարգևավճար են տալիս, գիտեիք։ Ինչ։ Լսել եք, որ իրենք բարձր պարգևավճարներ էին ստացել այս անգամ, ձեր թոշակները փաստորեն փող չկա, բայց պարգևավճարներին փող կա, ստացվել են այդպես։ Ես չեմ իմանում բալես։ Ամեն բանը չեմ հասկանում։ Բայց ամեն դեպքում թոշակների հարցը կբարձրացնեիք։ Բայց չէ։ Էլ ինչ հարց կուզեիք իրեն տալ։ Հա, ոչ մի բան։ Ոչ մի բան, բժշկությունը օգներ։ Ասենք ձեր թոշակների հարցը։